Պսակի խորհրդի ժամանակ քահանան հարցնում է փեսացուին. Տեր ես։ Փեսացուն պատասխանում է. Տեր եմ Աստծո հրամանով, հայր սուրբ։ Երեք անգամ է հարցնում։ Եվ հարսնացուին է հարցնում. Դուստր իմ հարս, հնազանդ ես։ Հնազանդ եմ Աստծո հրամանով, հայր սուրբ։ Ի վերջո երրորդ անգամ. Հնազանդ ես, հնազանդ եմ Աստծո հրամանով, հայր սուրբ։ Այս երկու կարևորագույն խոստումների վրա հիմնվում է ընտանիքը։ Տեր նշանակում է տիրություն անել, կառավարել, ղեկավարել, պահել, պահպանել ընտանիքը։ Տղամարդը ղեկավար, տեր եւ պահապան պետք է լինի ընտանիքի։ Երբ որ տղամարդը ղեկավար, տեր եւ պահապան է, կինը պետք է հնազանդ լինի, այսինքն օգնական լինի։ Հնազանդ ի՞նչ է նշանակում։ Նշանակում է օգնել, որ տղամարդը տեր լինի։ Ոչ թե տեր ու ծառա է, ոչ թե իշխող ու հնազանդվող, չէ, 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 չկա տես բան, տեր ու ծառա չի, տեր ու ծառան Հովհաննես Թումանյանի հեքիաթն էր։ Տեր ու ծառա չենք մենք խաղում։ Տեր եւ հնազանդ, ղեկավար եւ օգնական, պահապան եւ տղամարդը արտաքին ճակատն է պահում, պատերազմում, կինը թիկունքն է պահում։ Այսինքն այս տունը այսպես է կառուցվում։ Այս երկու կարևորագույն հիմքերը եթե դրված են, իմաստությամբ, անձնազոհությամբ, սիրով դրված են, ուրեմն ընտանիքը կկառուցվի։ Եթե այս կարևորական սկզբունքները չեն պահվում, հա, կինը անդադ ուզում տեր լինի, որտեղ տղամարդը տեր չի, դրա համար է կինը ուզում տեր լինի։ Տղամարդը տեղում չի, դրա համար է կինը ուզում, որ տունը չքանդվի, ստիպված գնում է, եթե նավապետը ղեկին չի, ուրեմն ուրիշ մեկը պիտի ղեկը բռնի, որ այդ նավը չխփի ժայռին, բայց երբ որ նավապետը իմաստունը ղեկինը լավ է ղեկավարում եւ նավապետի օգնականն էլ հնազանդ է, հա, այն ժամանակ այդ նավը գեղեցիկ է գնում։ Ուրեմն շատ գեղեցիկ է սա։ Նավապետի օգնականը կարող է ղեկը բռնել այն ժամանակ, երբ որ նավապետը ղեկը թողել է։ Բայց քավ լիցի, թող այդպես չլինի։ Նավապետը թող իր ղեկը բռնած գնա, օգնականն էլ կասի աջ պահի, ձախ պահի, բայց հազվագյուտ դեպքերում, երբ որ տեսնում է ժայռն է գալիս։ Ասում է զգույշ եղի, դու էս աջ կողմը չես տեսնում, այնտեղ ժայռ կա։ Բայց ոչ միշտ։ Հա? Միայն ծայրագույն դեպքում, երբ որ անհրաժեշտ է ասել, հուշել։ Ոչ թե պարտադրել, ոչ թե թելադրել, այլ ասել, հուշել, օգնել, օգնական լինել, որ նավապետը նավին ղեկին հստակ իմաստուն ձևով վարի այդ նավը։ Ամեն։